մենք խոսել ենք, քննարկել ենք եւ պայմանավորվել ենք, որ պատերազմի հետևանքով վերջույթների պրոթեզավորման անհրաժեշտություն ունեցող մեր բոլոր զինվորներին ապահովելու ենք ժամանակակից ամենաբարձր չափանիշներին համապատասխանող պրոթեզներով։ Այդ ծրագրի իրականացումը ինչ ընթացքի մեջ է եւ կարողանում ենք արդյոք մեր պայմանավորվածությունը լիարժեք իրականացնել։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Այո, կառավարության որոշման համաձայն մենք առաջին փուլը արդեն ամփոփել ենք, պրոթեզավորման կարիք ունեցող անձանց կարիքների համար իր գնահատում ենք իրականացնել միջազգային չափանիշների համապատասխան, ընդ որում բացի առողջապահական խնդիրների գնահատումից, գնահատում է իրականացվել նաև նրանց միջավայրային խնդիրները, մասնավորապես կենցաղային, տնային պայմանները, քանի որ շատ հաճախ տնային որոշակի սահմանափակումներ կենցաղային հնարավորություն չեն տալիս նույնիսկ պրոթեզի պարագայում լիարժեք ինտեգրվել կյանքին, հետևաբար այս պահին այդ գնահատումը իրականացվել է, նաև միջազգային պրոթեզարանների հետ արդեն մենք ունենք պայմանավորություններին, մասնավորապես եվրոպական եւ ամերիկյան, որտեղից ձեռք են բերվելու բոլոր անձանց համար միջազգային չափանիշների համապատասխան բազմաֆունկցիոնալ պրոթեզներ, եւ առաջիկայում արդեն խումբարխումբ այդ պրոթեզավորումը կիրականացվի, ու նաեւ զուգահեռ կիրականացվի այդ տնային պայմանների հարմարեցում, որպեսզի այդ սահմանափակումները հնարավորինս նվազ լինեն։ Ֆինանսական հարցերը, տեխնիկական հարցերը, պայմանավորվածություններ, ձեռքբերումների հետ կապված ամբողջությամբ այո, նաև կառավարության այդ որոշման համաձայն կարիքների գնահատման մեջ մենք նաև որդեգրել ենք մի սկզբունք, որ որևէ գնային սահմանափակում չի լինելու, այսինքն անհատական կարիքների գնահատման հիման վրա յուրաքանչյուր անձ ինչ ֆունկցիոնալության պրոթեզի կարիք, որ ունենալու էր համապատասխան եզրակացության հիման վրա, հենց նման պրոթեզի ձեռբերումը իրականացվելու առանց որևէ գնային սահմանափակում, եւ հենց այդ հիմքով էլ իրականացվել են այդ կարիքների գնահատումը, եւ առաջիկայում նաեւ անհատական ձեռք կբերվեն այդ պրոթեզները բոլորի համար։ Շատ լավ, խնդրեմ այլ